Ալմասիս տատիկն եմ։ Ես ընդամենը 2 օր Ամերիկայում եմ, բայց ես թազա եկածները արդեն ներվերից վրեն ասեմ։ Հմիկ ասեք էդ Զառան ուրան չես դուս եկել եմ, բացատրեմ։ Ես իրան ասեցի, աղջիկ ջան, դու մենակ աղջիկ ես, պոչդ չես խուզե խառնվե որձերին։ Ես կգնամ, ես մեծ կնիկ եմ, էդ տղերքը ինձ ինչ պետք է անեն։ Ով, Ռաֆոն։ Ռաֆոն Ամերիկայում Ջեքսոնի գերեզմանից պոկվում ա, որ մի բան անի։ Հա՞։ Դեմքի Արմենը։ Տո դուք դեմքի Արմենի դեմքը տեսել եք։ Նրանց չի խանութում սիգարետ, ալկոհոլ չեն տալիս։ Դաժե որ այդին ա ցույց տալիս։ Բա ո, Վաչեն։ Վաչեն անողելներ Օսկարի ժամանակ դեմի մորը կաներ մի բան։ Դեմը նստած էր։ Խեղճ կնիկը լոզոտ աչքերով նայում էր սրա նրա Օսկարին։ Ես էս Ամերիկայում ընդամենը երկու հոգուց եմ վախենում։ Դոնալդ Թրամփից, մեկ էլ Աշոտ Ղազարյանից։ Երկուսի կնգա անունն է Մելանա։ Երկուսն էլ նենց պինդ են բռնել իրանց ամուսիններին, ոնց որ Նիկոլը իր աթոռից։ Ես իմ թավշյա ինսուլտ տարած սիրտն ա լավ։